ուժը հաղթանակը միացության մեջ է, դուխի մեջ է, ավատքի մեջ է։ Ժողովուրդ, իմացեք, մենք հաղթենք, պատասխանատվությունը վերցնեմ ես ինձ վրա, պատասխան եմ տալի ձեր առաջ, որ ամեն ինչ լինելու այնպես, ինչ որ դուք ցանկանում եք, ինչ որ պետք է անի Երևանի քաղաքապետը, որ պահին չարես, նույն պահին իր տեղը զիջեք։ Մենք սիրում ենք մեր երկիրը, մեր Երևանը։ Մենք ուզում ենք ապրել բարեկարգ, հարմարավետ ու կանաչ մայրաքաղաքում։ Քաղաք, որտեղ յուրաքանչյուր ոք կունենա արժանապատիվ կյանք։ Ձևավորենք գրագետ, ազնիվ ու քաղաքի ապագայով մտահոգ իշխանություն։ Մենք պատրաստ ենք և կարող ենք կառուցել մեր երազանքների Երևանը։ Բարգավաճ Հայաստան կուսակցություն, բարեկարգ, հարմարավետ, կանաչ Երևանս։